Բարև ձեզ, հայ ժամի նորություններն են ներկայացնում հորիզոն լրատվականը հունիսի 20-ն ուրբաթ։ Վարչապետ Փաշինյանը աշխատանքային այցով Թուրքիայում է։ Ստամբուլի միջազգային օդանավակայանում նրան դիմավորել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարի տեղակալ Բերիս Սեքինջին։ Երեկոյան կկայանա վարչապետ Փաշինյանի եւ Թուրքիայի նախագահ Էրդողանի հանդիպումը։ Հայաստանի վարչապետի Թուրքիային մեկնել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը, փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը, վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը եւ այլ պաշտոնյաներ։ Փաշինյանը Ստամբուլում արդեն հանդիպում է ունեցել տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանդիպումից վարչապետը կադրեր է հրապարակել Facebook-յան էջում։ Իր խոսքում կարևորել է Թուրքիա կատարած աշխատանքային այցը, ընդգծելով, որ այն իրականություն է դարձել վերջին շրջանում Թուրքիայի հետ ակտիվացած երկխոսության արդյունքում։ Փաշինյանը շեշտել է Թուրքիայի հայ համայնքի դերը միջպետական հարաբերությունների հաստատման եւ երկխոսության խորացման գործընթացում։ Վարչապետը պատասխանել է հանդիպման մասնակիցների հարցերին, որոնք վերաբերել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման ուղղված քայլերին, տարածաշրջանային զարգացումներին եւ մի շարք այլ թեմաների։ Ադրբեջանը նորից կրակ է բացել Սյունիքում։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն հունիսի 20-ին ժամը 8-ից 9 ընկաժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սյունիքի մարզի ներքին Հանդ բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի տուն, տուժածներ չկան։ Պաշտպանական գերատեսչությունը ադրբեջանական կողմին կոչ անում հետաքննել ներքին Հանդի բնակելի տան գնդակոծման փաստը եւ հանդես գալ հրապարակային պարզաբանումներով։ Տարածաշրջանում իրավիճակը լարվում է։ Իրանն ու Իսրայելը շարունակում են փոխադարձ հարվածները։ Մասնավորապես իսրայելական կողմը հայտնել է, որ իրանական բալիստիկ հրթիռն հարվածել է Բերշևային, պատճառելով վնասներ։ Իրանական հրթիռն ընկել է Microsoft-ի գրասենյակի մոտ։ Բերշևայում իրանական հրթիռների հարվածի հետևանքով հրդեհներ են բռնկվել, այրվել են մեքենաներ, վնասվել են տան մոտակա տները նաև։ Իսրայելի պաշտպանության բանակն էլ հայտնում է, որ գիշերը Իրանից Իսրայելի ուղղությամբ արձակված 4 անօդաչու թռչող սարքեր են որսացել։ Իսրայելի ռազմաօդային ուժերը գիշերը հարվածներ են հասցրել Թեհրանի միջուկային հետազոտական կենտրոնին եւ տասնյակ ռազմական օբյեկտների, հաղորդել է Իսրայելի պաշտպանության բանակը։ Հարձակմանը մասնակցել ավելի քան 60 կործանիչ, արձակվել է 120 զինամթերք։ Հարվածներն ուղղված են եղել նաև պաշտպանական նախարարությունների եւ հետազոտությունների միջուկային կազմակերպության կենտրոնակայանին։ Կազմակերպությունը Իրանի կառավարության համար առաջատար տեխնոլոգիաներ եւ զինամթերք է մշակում։ 9 միլիարդ 193 միլիոն դրամ։ Այսքան է կազմելու Գյումրիի 2025 թվականի բյուջեն, որի նախագիծը քննարկվել եւ բոլոր խմբակցությունների միաձայն որոշմամբ հաստատվել է այսօրվա ավագանու նիստում։ 2025 թվականի գլխավոր ֆինանսական փաստաթղթով քաղաքային իշխանությունը առաջնորդվելու է ընթացիկ աշխատանքները պլանավորելիս։ Այսօրվա նիստի օրակարգում եւս 31 հարց կար, որոնք վերաբերում էին քաղաքապետարանի հաստիկացուցակների հստակեցմանը, հարկերի եւ տուրքերի տեսակների ու դրույքաչափերի սահմանմանը։ Բյուջեն քննարկելուց առաջ ավագանին տեղական տուրքերի եւ վճարների տեսակների դրույքաչափերի սահմանումն առաջնային դիտարկեց։ Մի քանի տեսակի տուրքերի մասով Գյումրիում օրենքով սահմանված կարգավորումներ չեն եղել։ Խոսքը շրջիկ առևտրի կազմակերպման համար նախատեսվող վճարին է վերաբերում։ Ավագանու որոշմամբ այսուհետ քաղաքի վարչական տարածքում շրջիկ առևտուր իրականացնողները կվճարեն 25000 դրամ տարեկան տուրք։ Նոր տուրքի տեսակ սահմանվեց նաև սուրճի ավտոմատ ինքնասպասարկող սարքերի շահագործման համար, որ կկազմի տարեկան 10000 դրամ։ Հաստատելուց առաջ առաջարկ եղավ հստակեցնել թույլատրելի վայրերը, թե որտեղ կարելի է տեղադրել։ Սարքավորումների 70%-ը աշխարհում չունեն որևէ վճար չեն վճարում համայնքի բյուջե եւ խնդիր են ստեղծում մարդիկ կողքը խմում են բաժակները, քտարները գցում են եւ հաջող քաղաքը ավելի երևում է որ համալված չի աղմուկտակված է, բայց պատճառը հենց այդ սրճի սարքավորումները պետք է հստակ մենք սահմանենք վայրերը, որտեղ կարելի է տեղադրել, որտեղ չի կարելի։ Մենք ինչ եկել ենք դա ժառանգել ենք, հետո մենք հիմա խորացել ենք դրա վերաբերյալ, իրոք շատերը գումար չեն ուզել, մենք բոլորի բերել ենք հարկային տար, բացի դրանից գումարները ավելացնելու ենք անպայման, որովհետև շատ քիչ է տրված գումարները, հիմա մենք դրել ենք 10000 դրամ ամսական,
Բացի դրանից քաղաքի կենտրոնական հատվածները եւս կոդիավորման հետ կապված որ հաստատեցինք, ուրեմն անպայման կբարձրացնենք, կդարձնենք 15000 դրամ։ Ավտոկայանատեղիների համար վճար սահմանելու հարցը հանվել էր նիստի օրակարգից, ավելի մանրամասն քննարկելու անհրաժեշտություն կար։ Հիշեցնենք, Գյումրիում 2013 թվականից ավտոկայանատեղիների համար տուրք չկա, բայց հաշվարկներ կան, թե վճար սահմանելու դեպքում այն տարեկան քանի միլիոն դրամի եկամուտ կբերի տեղական բյուջե։ Ճիշտ մեխանիզմները պետք մշակել, որպեսզի մենք հասկանանք, օրինակ, եթե ավտոկայանատեղիները վճարովի են, ապա ովքեր են գանձում այդ գումարները, ինչպես է այդ գումարները հասցեագրվում բյուջե, ինչ ճանապարհ է անցնում եւ ինչ խողովակներ են այնտեղ աշխատում, ու նաեւ սկզբի համար կարծում եմ, որ նաեւ պետք է որոշակիորեն տեսախցիկներ տեղադրել բոլոր այն հատվածներում, որտեղ այդ մեքենաները կայանված են։ Տարվա առաջին կեսն անցել է քաղաքի 2025 թվականի բյուջեի հարցին ծախսերի ու եկամուտներով նոր է հերթացնում հայտնի պատճառներով։ Զեկուցողից առաջ քաղաքապետն է շտապում թվեր հրապարակել։ 2025-ի բյուջեն նախատեսել են, որ գերազանցելու է նախորդ տարվանին մոտ 1 միլիարդ 22 միլիոն դրամով։ 2024 թվականի եկամուտները կազմել է 6 միլիարդ 836 միլիոն 746 հազար դրամ։ Այն դրամները չեմ ասում, այն վերջին։ 25 թվականի եկամուտները մենք ինչքան ենք պլանավորել, մենք պլանավորել ենք 7 միլիարդ 858 միլիոն 944 հազար դրամ։ Ուրեմն աճ է կազմել 24 թվականի վրա 1 միլիարդ 22 միլիոն 197 հազար դրամ։ Բյուջեն ավելացրել ենք 6 ամսում ապարքների վերադարձ է խոստանում 113 միլիոն դրամով։ Վարդան Ղուկասյան համոզված է, որ դրան կարելի է հասնել առանց բացառությունների բոլորին հարկային դաշտ բերելով։ Նկատի ուներ քաղաքի սպասարկման եւ այլ ոլորտներ ներկայացնող անձանց տարբեր տեսակի հարկերի ու տուրքերի վճարները չկատարելուն։ Նրանց գործերն ըստ քաղաքապետի մինչ օրս գտնվում են դատարաններում։ 117 միլիոնի 15 թվականից գործեր կա հարկատիր կատարման ծառայությունում 117 միլիոնի։ Քաղաքապետարանը բանի տեղ չի տել, այդպես հանդգնության մատնված գնացել է։ Այսինքն հիմա մենք եկել ենք այս գործերը բոլորը անում ենք, զբաղվում ենք չհաշված։ Մարդիկ կան, որ 8 միլիոն, 12 միլիոն, 14 միլիոն, 3 միլիոն, 5 միլիոն մոտիկ չեն գնացել, ոչ գումարները գանձել են, ոչ դրել են, ոչ վերցրել են։ 2025-ի բյուջեի հաշվարկներով էլ նախատեսում է քաղաքապետի, քաղաքապետարանի եւ ենթակակառույցների աշխատողների աշխատավարձը բարձրացնել, շեշտելով, թե աշխատավարձի բարձրացում եղել է 2023-ին, բայց ավելացնելուց առաջ մի շարք բաժիններում հաստիկներ են ուսումնասիրելու, կրճատումներ են լինելու։ Քաղաքապետն ասում է, դրանցով հատուկ են զբաղվելու։ Հարյուրավոր հաստիկներ կան, որոնք ստեղծվել են այս մարդու բարեկամի, մյուսի խնամոց, նշած ընտրություններին ձայն ապահովելու համար եւ պարապ հաստիկներ կան։ Այդ աշխատավարձերը հիմնականում կարող ենք բարձրացնել այդ հաստիկները կրճատելով եւ նորմալ գրագետ մասնագետները, ովքեր իրենց գիտելիքը, իրենց փորձը Գյումրու համար են ծառայեցնելու, այդ մարդկանց աշխատավարձերը ավելի բարձրանան, ստանան հավելավճարներ, պարգևավճարներ եւ այլն։ Հիմա ինձ հետաքրքիր է, ինչ հաստիկներ են կրճատվել, ինչ հաստիկներ ավելացել։ Ովքեր որ ընտրությունների համար ուղղակի հավաքել են մարդկանց քաղաքապետարան, որ ձայներ հավաքեն, դրանք բոլորը կազատվեն աշխատանքից եւ արդեն սկսված է գործընթացը։ Եկամուտներով պետական դոտացիայով տարեսկզբի մնացորդով 2025-ի բյուջեն կազմում է 9 միլիարդ 193 միլիոն դրամ։ Թիվ 1 ֆինանսական փաստաթուղթը ավագանու խմբակցություններ միաձայն հաստատեցին։ Ընդունվեցին առանց առարկությունների օրակարգում ընդգրկված մյուս հարցերը եւս։ Երբ օրակարգային հարցերը սպառվել են, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանդես եկավ հայտարարությամբ։ Վերաբերում էր նախորդ տարվա նախաձեռնությանը, որով դատախազությունը միջնորդում էր ավագանուն թույլ տալ դատարան ներկայացնել ապօրինի գույքի վերաբերյալ գործարքների փաստաթղթերը։ Այժմ նորից կարիք կա այդ հարցը քննարկել ավագանու նիստում, որպեսզի այն ընթացք ստանա։ Խոսքը վերաբերում էր մի քանի ապօրինի այսպես գործարքների մասին, որոնք նախկին քաղաքապետերի օրոք իրականացվել են եւ դատարանը հիմա վիճարկում է դրանց օրինականությունը։ Մենք իհարկե մեր խմբակցությունը կողմ է, որ այն գույքը կամ հողամասերը անշարժ գույքը, որը ինչ-ինչ պատճառներով օտարվել է եւ դարձել է
այլ մարդկանց սեփականություն, դրանք հետ վերադարձվի համայնքին։ Հիմա մենք նախատեսել էինք, Բալասանյան դաշինքը գիտեք, որ միացավ մեզ, մենք կողմ քվեարկեցինք, հիմա այդ գործերը դատարանում են, բայց որպեսզի փաստաբանը կարողանա այդ գործերը դատարանում ներկայացնել, իրեն պետք է եւս մեկ որոշման նախագիծ, որ ավականին լիազորի տվյալ փաստաբանին այդ գործերը ներկայացնելու։ Քննարկենք, եթե տեսնում եք, որ խնդիր կա, միանշանակ մինչև վերջ կգնա, եթե տեսնում եք, որ օդի մեջ ուղղակի աղմուկ բարձրացնելու համար է, ես ավելի հիմա եւս մի քանի գործեր են կա, որ ես հիմա պիտի բարձրացնեմ, որ այդտեղ եւս քննարկենք այդ գործերը։ Այս հարցերի քննարկման համար Ավագանին որոշեց արտահերթ նիստ գումարել, թեև այսօրվանից Գյումրիի Ավագանին գնում է ամառային արձակուրդի։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Գյումրիի Մուշի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ հունիսի 17-ին ժամը 5:45-ի սահմաններում շտապօգնության խումբը Գյումրիի երեխաների տուն մանկատան արձանագրվել է մեկամյա երեխայի մահ։ Ինչպես հայտնում է Շամշյան.com-ը, ոստիկաններին նշված մանկատան տնօրենը հայտնել է, որ երեխային մահացած հայտնաբերել են աշխատակիցները։ Արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Դեպքի փաստով կազմվել են փաստաթղթեր, որոնք փոխանցվել են Հայաստանի քննչական կոմիտեի Շիրակի մարզային քննչական վարչությանը։ Հանրապետությունում թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի շրջանառության ու օգտագործման հանցագործությունների թիվը միայն 2023 թվականին հատել է 5070-ի շեմը, աճի ցուցանիշը կազմել է 120% նախորդ տարվա համեմատ։ Շիրակի մարզում 2024 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր եւ այս տարվա 6 ամիսների ամփոփ տվյալներով ավելի քան 80 դեպք է բացահայտվել։ Թմրանյութ օգտագործողները, իրացնողները երիտասարդ տարիքի անձիկ են։ Տարածման խիստ դժվար վերահսկելիության հիմնական պատճառներից է համացանցի, հատկապես Telegram հարթակի անարգել եւ անանուն օգտագործումը։ Թմրամոլությունը որպես հոգեակտիվ նյութերի նկատմամբ պաթոլոգիական կախվածություն մեր ժամանակների ամենասուր սոցիալական խնդիրներից է դարձել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով աշխարհում թմրամիջոց է օգտագործում շուրջ 275 միլիոն մարդ, չափահաս բնակչության 5.6%-ը, ավելի քան 36 միլիոնն էլ տառապում է թմրամիջոցների օգտագործման խանգարումներից։ Միայն 2019 թվականին թմրամիջոցների հետ կապված մահվան դեպքերի թիվը հասել է մոտ 500,000-ի։ Ամբողջ աշխարհում արատավոր այս երևույթը տարեց տարի տարածվում է շեշտակի արագությամբ։ Վերջին տարիներին թմրամոլության դեպքերի աճ է նաև Հայաստանում, ամենամոտ վիճակագրությունը բերենք։ 2020-ին 7392, 2021-ին 7779, 2022-ին արդեն 7854 անձ է եղել հաշվառված։ Թվերի աճման նույն միտումը պահպանվում է։ Իրավիճակի լրջությունը հաստատում են նաև բժիշկ մասնագետները։ Գյումրիի հոգեկան առողջության կենտրոնում 462 անձ հաշվառված է որպես թմրամոլությունից տառապող։ Սա թերևս իրական պատկերը չէ, զուտ այն պատճառով, որ ստացիոնար բուժման այստեղ չեն դիմում։ Որոշակի աճ նկատվում է, բայց ինչպեսի յուրահատկություն կա, ելնելով երևի մենտալիտետից, Շիրակի մարզ կամ վերջը, այն որ ասում են մեկը մեկին ճանաչել եւ այն, գերազանցապես թմրամոլության տառապողները նախընտրում են այստեղ չբուժվել։ Իրանց հաշվառման վերաբերյալ տվյալները հաճախակի լինում են մենք Երևանից կախվածությունների բուժման ազգային կենտրոնից ստանում ենք քաղաք, այն մասնի որ իրենք այդտեղ ստացիոնար բուժում են ստացել եւ այդ քաղաքի հիման վրա են իրենք հաշվառվում։ Այստեղ ստացիոնար բուժման համար իրենք հիմնականում չեն դիմում։ Բայց ընթացիկ եթե ամբուլատոր բուժումը, պահպանողական չդեղորայք ստանալու գալիս են։ Օգտագործվող թմրանյութերի շարքում մասնագետների համար առավել մտահոգիչ ու վտանգավոր են համարվում սինթետիկ թմրամիջոցները, որոնց նույնիսկ մեկ անգամյա օգտագործումը կարող է առաջացնել կախվածություն։ Իսկ հետո սեփական կործանարար քայլը գիտակցելու ու կախվածությունը հաղթահարելու կամք դրսևորում են շատ քչերը։ Ավելի բարդ հոգեբանական կախվածություն, որտեղ նույն այդ եւ թմրանյութ ալկոհոլ օգտագործողները ֆիզիկականի կարիք այլևս չունեն, եթե իրենք միջեր իրենց վրա աշխատեն, կարող են ազատվել դրանից, բայց այդ հոգեբանական կախվածությունն են տրվում։ Ասում եմ, որ ժամանակ մարդը միանշանակ ֆիզիկապես կարիք չունի այդ նյութը ընդունելու, բայց մեկը առիթ լինի թե չլինի, ինքն էլ կհորինի այդ առիթը գործածելով։ Ցավոք թմրամիջոցների օգտագործումն այսօր շատ դեպքերում պայմանավորված է անիրազեկվածությամբ ու ռիսկերի թերագնահատմամբ։ Թմրամոլության ջրաններում հիմնականում հայտնվում են 20-ից 35 տարեկանները եւ անգամ անչափահասները։ Սոցիալական ապահովվածությունը այստեղ ընդհանրապես կապ չունի, կարող է լինել բավականին ապահովված անձինք եւ օգտվեն
տարբեր տեսակի թմրամիջոցներից կարող է լինել սոցիալապես անգամ անապահով խավի անձիկ, ովքեր քրտնաջան աշխատանքի արդյունքում ձեռք բերված գումարները ոչ թե օգտագործում են իրենց ընտանիքների բարօրության համար, այլ օգտագործում են թմրամիջոցներ ձեռք բերելու եւ օգտագործելու համար։ Շիրակի մարզում 2024 թվականի նոյեմբերից մինչև այս տարվա 6 ամիսները ներառյալ բացահայտվել է թմրամիջոցների իրացման 32 եւ ձեռքբերման 48 դեպք։ Արգրավել է 16 կիլոգրամ 380 գրամ թմրանյութ։ Իրավապահները նորից ահազանգում են, որ վաճառքը հիմնականում իրականացվում է առցանց տիրույթում։ Այնինչ անում են իրացնողն էլ, օգտագործողն էլ, սոցհարթակում մնում են անանուն, ինչի պատճառով այն փաստացի դուրս է մնում վերահսկողությունից։ Հարկ եմ համարում նշել, որ բավականին բարդ է տելեգրամյան հարթակներում թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերումը եւ բացահայտումը, սակայն այս ոլորտում նույնպես Շիրակի մարզային վարչությունը կատարել է իր առջև դրված խնդիրների կատարումը։ Այդ միջոցառումների արդյունքում ձերբակալվել են 5 անձիկ, որոնք տելեգրամյան ալիքների միջոցով շահադիտական նպատակներով իրացրել են տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Նշեմ, որ այդ 5 անձանցից մեկը եղել է կին։ Այս շարիկի թակարդում են հայտնվում նաև անչափահասները, նրանք շատ հաճախ դառնում են գործիք իրացնողների ձեռքին գումար շորթելու կամ վաճառքը կազմակերպելու համար։ Այսօր ամենամեծ վախը ծնողների մոտ է երեխաներին պաշտպանել նման երևույթներից։ Շիրակի մարզային ոստիկանությունում թմրամիջոցների շրջանառության մեջ անչափահասների ներգրավվածության վերաբերյալ գրանցված տվյալներ չկան, իսկ կանխարգելիչ եւ իրազեկող աշխատանքները կրթական հաստատություններում մշտական են։ Բավականին բարձր է համագործակցությունը կրթական համակարգի հետ, մասնավորապես իրականացվում է զրույց-զեկույցներ, հիմնականում բարձր տարիքային դասարանների աշակերտների շրջանում, այնտեղ բացատրական աշխատանք է տարվում, որ օգտագործելով թմրամիջոց դուք վտանգում եք ձեր սեփական կյանքը, ձեր առողջությունը, ձեր ամբողջ կյանքը եւ ձեր հետագա կարիերան։ Քաղաքը շատ մեծ քաղաք չի, շփում եւ այլն կա։ Տեղյակ եմ, բայց դիմելություն չկա։ Ինչ որտեղ նաև ինտերնետի պահովել նամանավանդ երիտասարդների մոտ, անչափահասների մոտ դա համարվում է ամոթելի, ինչ գնանք, ինչ դիմենք։ Քանի անգամ արդեն եղել են այդ զրույցները տանել մարդկանց հետ, որ այդ հարևանը քո կյանքով չի ապրում։ Դու խնդիր ունես, արի քեզ օգնենք։ Ներկայում ոստիկանությունում թմրամիջոցների օգտագործման, ձեռքբերման եւ պահման դեպքերով մի շարք քրեական վարույթներ են ընթանում, որոնք գտնվում են դատավճռի փուլում։ Հասմիկ Թումասյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմ լարոսը եւս սպառված է։ Ծանոթացեք նորությունների ժամը 20-ին։